միասին մի աղոթք կանենք սիրելիներս։ Աղոթք կանենք, կորցնենք մեր տիրոջը, ու հետո կսկսենք մեր հարցի պատասխանը, այլ կարճ աղոթքով մոտենանք տիրոջը սիրելիս։ Երկնային արքա, ես քեզ կարճ եմ տալու։ Որոշում եմ քո Սուրբ Անունը, կողանում եմ քեզանից Տեր, ու ասում եմ Սուրբ Արքաթով, քո օրհնությունը իջնի հենց հիմա, ամեն լսողի վրա Տեր, ամեն լսողի, որ հիմա նայում լսում ա Տեր արքա, ոչ այսօրվա մեր հարցի պատասխանը, թող այն լինի քեզանից Տեր, և բոլոր լուծումները գան քեզանից Տեր, պատասխանները ստանան քեզանից Տեր արքա, որ ամեն ինչում փառավորվի քո Սուրբ Անունը Տեր։ Ես խնդրում եմ, ես ընթացվում եմ, թե ամեն անգամ, որ ինչ-որ մեկը կլսի ես եթերը, խնդրում եմ, թող քո Սուրբ Հոգու լինի մարդկանց բժշկելու, ազատագրելու, մաքրելու, սրբելու ու առաջ տանելու Տեր, Հիսուսի անունով։ Հիսուսի զորավոր անունով քո ձեռքն ենք հանձնում այս ամենը, ասում ենք շնորհակալ ենք քեզանից, փառավոր Տեր, կատարյալ արքա, հալելույա։ Ամեն, ամեն, ամեն փառք Տիրոջը սիրելիներս, Տերը թող օրհնի ձեզ առատապես, շատ համը հանում մարդեն հովիճան, ամեն բարևներ, ովա հանը հանում այլ չասկացա, ովա սկիզբը չեն կարտացե ձեր գրացի, բայց այդ համը հանովը հաստատ այդ վիրուսի մասին այլ երևի, թող քանդված եմ ետ մակարոնա վիրուսը, ես իրա անունը մակարոնա վիրուսին դրել, որովհետև իրանից բան չի ներկայացնում, բայց վախի հոգի արեցի աշխարհում եք։ Որ խնդրեմ ամուսնուս համար կաղոթեք, գրեք աղոթներ, ուղղակի գրեք, աղոթեք Արսենի համար, խմիչքից հեռու տանելու, կամ եսի մինչ, մենք վերջում բոլոր աղոթներ, բոլորի համար, ուղով որ գրելա այդ գրած աղոթների վրա աղոթներ կարելի։ Հիմա եկեք հասկսենք հարցերից, հաստ երկրներս, ուրեմն ես իմ մոտի, որ ինձ ուղարկել են երկու հաց կարդան, պատասխանեմ, փորձեմ, հետո մնացած ձեր հարցերին պատասխանեմ։ Առաջի հարցը, ինչպես տարբերենք մարգարեությունը գուշակությունից։ Նախ սիրելիներս, ես մի օր տրամադրել եմ, որ խոսեմ մարգարեությունների մասին, որն է մարգարեությունը, ոնց ա լինում, որտեղ այսօր համարյա քրիստոնյաները 50% մարգարի ա դառել ու ասում են ինչ որ ուզում են ու չգիտեմ, ու մարդը խճճում ա, չգիտի, որն էր Աստծո, որը իր շնչից էր։ Շատ հաճախ մի աղջկա 10 տղա ասում են Աստված ինձ ասել ա, որ դու ես ինքեսը, դրա համար ասենք, սենց ասեմ, մի քիչ խորը թեմա է, հիմա մի հատ կարճ ասելու չի, հա, որովհետև եթե հիմա ես մի կարճ ասեմ, այնպես, այսինքն որ դրամադրել մի քիչ բացեմ, մենք այսօր չենք վերջացնում, ուղղակի երկու բառով ասեմ, մարգարեությունը նախ պիտի անի մարգարել, կամ Աստծո կախարդները, այսինքն եթե մարդը քրիստոնյա Հիսուսի անունով ա եկել, ինքը մարգարեանում ա, ինքը մարգարեություն անում, բայց եթե մարգարեությունը անում, ասենք, չգիտեմ, ինքը ոչ եկեղեցուցա, ոչ Հիսուսի հետ կապ ունի, ուղղակի ինչ-որ տեղից, ասում է, Աստված ինձ լույս տվեց, ես հիմա կարանում եմ խոսամ, դրանք հիմնականում կախարդներ են, կամ էլ կարա քրիստոնյա լինի, որը որ մարգարեանում ա, ու ինչ-որ ինչ ասես մարգարեանում ա, Աստծո խոսքից մի տեղ եմ ուզում կարդամ, տեսեք, երկրորդ օրինակ 18-րդ գլխում, ասում է, եթե այն մարգարեն Եհովայի անունով մի բան ասի, և այն բանը չկատարվի, ահա այն է, ահա այն է Եհովայի չասած խոսքը, մարգարեն հանդգնությամբ է խոսել այն, նրանից չվախենաս։ Ասում է, եթե մի բան ասի մարգարեն ու չկատարվի, դա Աստու չասած խոսքն է, ինքը հանդգնություն է խոսել, իրանից չվախենաս։ Մարդկա, չգիտեմ, պրեզիդենտները որոշումա, թե որ պրեզիդենտը երբ պետք է պրեզիդենտ դառնա, ով ընտրվի, ով չընտրվի ու չի ստացվում, ասում այս անձրևա գալու այսօր մակարոնա վիրուսը լվանա, տարիներով այդ անձրևը եկավ, այդ վիրուսը շարունակվում ա, այսինքն որ մարդիկ իրանցից գլուխ մեծ բաներ են խոսում, իրանց մակարդակից բարձր, ցույց տալու համար, որ իրանք բան են ներկայացնում, եթե չի կատարվում, Աստծո խոսքը ասում է, իրանցից բաբշեն իմ ընդհանրապես նի վախեցի, ինքը մարգարե չի, դրա համար դու պետք է քննես ա մարգարեն, որ խոսում ա, իրացածը լինում ա թե չէ, եթե չի լինում, եթե պրոստը մի հատ, չգիտեմ, ինչ-որ մեկնա կամ դաժե գուշակ չի անգամ, կարա ինքը լինի պրոստը շարպատան, ուզում ա Երևան մարգարե, որ ավելի շատ մարդկանց ուշադրություն գրավի։ Պաստոր ջան, կանացի պրոբլեմ ունեմ, ուզում եմ օպերատիվ օպերացիա անեմ, խնդրում եմ աղոթի, այսօր բոլոր խնդիրների համար աղոթել ենք, աղոթենք աղջկաս համար, որ գա Աստծուն։ Հովիվ ջան, հնարավոր է ծոմ պահելով բժշկվել, իհարկե հնարավոր է, ծոմ եւ պահում ես, մտնում ես հոգեվոր դաշտ, ուղղակի ծոմ պահելու շատ կարևոր ա սիրելիս, որ դա չդառնա դիետա, ծոմ նշանակում ա ուտելիքից հրաժարվել հոգեվոր նպատակներով,
դու ծոմի ժամանակ կարող ես վերցնել ծոմ հարևանի փրկության համար, ծոմի ժամանակ բժշկվես։ Աղոթեք, որ բուժվի մատս, թող տիրոջ բժշկություն ունի։ Հովհ ջան, ամուսնացած բաժանված կնոջ հետ կարելի է ամուսնանալ, երբ ամուսինը արձակման թուղթ է տվել ան։ Իհարկե, եթե իրենք արդեն բաժանված ապահարզան ունի, այսինքն իրենք էլ ամուսիններ չեն, միգուցե ամուսինները իրեն նախին արդեն ամուսնացել են, եթե դու էլ ազատ ես, կարող ես ամուսնանալ։ Փակ տիրոջը, մեր մոտից երկրորդ հարցը կարդամ, ինչպես տարբերել բամբասանքը պատմելուց։ Սա շատ խորը հարց է, սիրելիներս, ինչպես կարող ենք տարբերել բամբասանքը պատմելուց։ Ասեմ սենց, եթե մի մարդու մասին խոսում ես, ինքը տեղ չի, արդեն համարյա բամբասանքը։ Եթե մի մարդու մասին խոսում ես իրան քցելու համար, դա բամբասանքը պատմել չի։ Եթե մի մարդու մասին բան ես խոսում, որ իրան ներկայությամբ ռիսկ չէ իրանի խոսել, դու հաստատ բամբասում ես, դու արդեն իրանից բամբասում ես, այսինքն դու պետք է ինքդ քննես, դու ինչ ես խոսում, ինչի համար ես խոսում, այն ինչ որ դու պատմում ես այդ մարդու մասին, երրորդ մարդուն ու պատմում ես ինչ որ օգուտ տալու է, թե այդ մարդուն իր աշխի առաջ գցելու է, դու ինքդ քննես, կհասկանաս։ Աղոթեք վախի տագնապի նևրոզի համար, աղոթենք վերջում, Թուրքիայի բոլոր հայերի համար, ամենտով Թուրքիայի հայերը օրհնված պաշտպանված չեն։ Тере ошни дзес. Мой драгоценный пастор, здоровья тебе, скучаем, когда пройдет этот макронавирус. Скучаем, когда пройдет. Ха, шутов канцни, инка шат, инка айсинкан гидек он, инка ес чем эр узум асэм, вор, ла, вэки хо макронавирус ин чандар дарнан, кой тэв ес вор сксэм ирэм масэм хосал, кич сксэм артэн джгайнан ал, кайли асэл. Касэк хантрюм эм, махан налуц хэто хокин, անմիջապես երկինք եւ հարցանում, եթե հաջողվում է երկինք բարձրանալ, հարցանում է երկինք, եթե ոչ, ցավոք սրտի ուրիշ տեղա գնում։ Եմ մամայիս համար աղոթեք, Հովիվ ջան, լավ, Ժակլին ջան, աղոթենք, թող տիրոջ բժշկությունը լինի, բարև ձեզ, բարև ձեզ։ Եթե երեխան հակառակում է, չի ուզում աղոթել, ինչպես բացատրել, ինչ մոտեցում ցույց տալ, 3 տարեկան է, վերջերս սկսել է հակառակվել, առաջ աղոթում էր, աղոթում էր, սիրիներս մի հատ տեսնեն ձեր անունը, թարգետոլոգ, Տարկետոլոգ, չգիտեմ ձեր անունը ոնց է, բայց սիրելիս մի բան խնդրեմ, էլ 3 տարեկան երեխային հանգիստ թողեք։ Չի կարելի երեխային երեխայի 3 տարեկան երեխային ստիպել աղոթի, անգամ 7 տարեկանին պետք չի ստիպել աղոթի, դուք 3 տարեկանից կստիպեք մինչև 12 տարեկան ինքը զորով կաղոթի, հետո հիասթափվի Աստծուց, 12 տարեկանից չի ուզենալ լսի Աստծու մասին, թողեք որ երեխային Աստված ինքը բացվի, թե մտածում եք Աստված չի կարա մեզ ստիպի, որ աղոթենք, բայց Տերը այդպես բան չի անում, չէ՞։ Ոչ մեկից չի ստիպում, բախեք դու ձեր երեխաներին ստիպում, դուք լույսը պիտի ցույց տաք, մնացած իրանք պիտի որոշեն, մանավանդ 3 տարեկան երեխան ընդհանրապես նորմալ չի, որ իրան ստիպեք աղոթի։ Ես ավելին ասեմ, այդքան նորմալ չի, որ այդ 3 տարեկան երեխան միշտ աղոթի։ Երեխայը թողեք իրա երեխայությունն անի, այնքան որ հասկանա, որ ինքը Աստված ունի, կամաց կամաց այդ նստի իր մեջ, բայց ստիպել չի կարելի։ Ինքը ուղղակի վատ երազներ էր տեսնում, եթե վատ երազներ է տեսնում, դա արդեն ձեր աղոթելու բաննա, ոչ թե իրա։ Սիրելիս, դուք պետք է անպայման, հա, պիտի աղոթեք իր համար, երեկոյան օրհնեք իրա երազները, քանդեք սատանայի ծրագրերը, դիվային ամեն ներկայություն քանդեք իրա կյանքից, աղոթեք տատիկիս համար, սրտի և ճնշման համար, թող տիրոջ կարգավորման հոգին իջնի իրա վրա և ճնշումը կարգավորվի Հիսուսի անունով։ Մոյ դրագացնի պաստր, անցնենք, սա անցնենք, սիրներս, խնդրում եմ Հովիվ ջան, աղոթեք մեր տուն գնելու համար, թող տիրոջ կամքը լինի, առաջին անգամ եկեղեցի եկած մարդը կարող է հաղորդություն ընդունել առանց հասկանալու։ Սիրելիներս, այնքան դժվար է հասկանալ, մարդը կարա առաջին անգամ եկեղեցի գա, առաջին անգամ ապաշխարի, առաջին անգամ Սուրբ Հոգով մկրտվի։ Ես շատ հաճախ եմ տեսել առաջին անգամ եկած մարդիկ, որ Սուրբ Հոգով մկրտվում են։ Ինչ կարծիք եք, եթե մարդը Սուրբ Հոգին եկել է իր մեջ, ինքը իրավունք ունի Հիսուսի մարմնի մասնակից լինել, եթե հոգուն մասնակից է եղել հենց առաջի օրը։ Իսկ ես շատերին եմ տեսել, որ հոգուն մասնակից են եղել հենց առաջի օրը։ Ուղղակի պետք է ապաշխարի, իրան բացատրվի ինքը հաղորդություն ընդունում, արդեն ինքն է որոշում, ինքը գիտակցաբար է այդ ընդունում, թե սենց ասեմ էլ, ոնց որ շատերը դու իրան ապաշխարության աղոթքից ասում, ինքն է որոշում, իրոք ապաշխարի, թե չէ, միգուցե պրոստը կրկնի, այն ինձ ձևով միգուցե ուղղակի հաղորդություն ընդունի։ Դրա համար մենք չենք դատողը, մենք առաջարկում ենք։
Դրջրով եւ հոգով մկրտվելուց հետո երկար ժամանակ աշխարհի կյանքով ապրելուց հետո ո՞նց ճիշտ վարվել։ Ո՞նց ճիշտ վարվել Աստված գրկաբաց սպասմական յուրջի խոնարհվեք տիրոջ առաջ։ Խոնարհվեք, ապաշխարեք ձեր բոլոր մեղքերից եւ Տերը հավատարիմ են գրկարան նորից մաքրիլը, բայց սա այն տարբերակը չէ, որ հա գնանք հա հետ գանք, էլի Աստված մի օր կարա ձերքերն էլ լվա։ Շատ եմ խնդրում, պրիվետ մի գրեք։ Իհարկե պրիվետ, որ գրում եք այդ բաները, կախում եմ մի քիչ։ Հոյու ջան, ոնց կարամ աղոթեմ բռնված դևերով երեխային համար, տեսնելով երեխային երևումա, որ դևը տանջում ա իրան։ Աղոթում եք, որ դուս կա դևեր, Հիսուսյան ունով քանդում եք իշխանությունը դևերի ու ասում եք դուս ար իրա կյանքից։ Դեմ հարց ու պատասխանը որնա չեմ հիշում, նույնտեղ նայեք դևերի մասին ընդեղ ավելի շատ ենք խոսում։ Աղոթեք եղբորս ընտանիքյան, Հոյու ջան, աղբորս տղան վախերի մեջ ա, վախենում ա սենյակում մենակ քնի, խնդրում եմ աղոթեք։ Թող տիրոջ խաղաղության հոգինիշների վրա վախը գնա, վախ վերջում կարող եք, խնդրեմ Փեսայից համար, ամեն բոլորի համար, ինչ որ գրել եք, այդ գրածը, Տերը տենում ամեն գրածը, բոլորի համար կաղոթենք, հոյ խնդրում եմ շատ Արտուրի համար, եղած սիրներս, կաղոթենք անպայման։ Այ, փառք տիրոջը, լավ, եկեք միատ էլ մեր հարցերից կարդամ, որ ասենք Facebook-ի կամ YouTube-ի հարցերին։ Գորջան, ինչ կասես Սուրբ Հովանես Մատուռի մասին։ Ես չեմ կարում ընդունեմ, թողների ինձ Աստված, բայց մի տեսակ իմ համար կուրքա դա։ Տեսեք, մատուրներ, ես չգիտեմ, մատուրները փոքր եկեղեցունման տեղեր են, հա, որ սարերի վրա կան շատ, ասենք տարբեր տեղեր կան։ Սիրելիներս, ամեն տեղ էլ կարա աղոթքի տուն լինի, բայց տաճարը չի կարա կուրք դառնա, պետք չի տաճարի վրա հույս դնել։ Մենք ամեն տաճարը, որ մտնում ենք, աղոթում ենք Տիրոջը, Տերն ա մեր սրբությունը, մենք որտեղ էլ աղոթենք, Տերը լսում ա, տաճար կգնաս, Տեր, տանը կաղոթես, Տերը հավատարիմ ա սիրելիս, դրա համար տաճարի վրա հույս մի դրեք, այլ Աստծո վրա, հա, Աստված օրհնի ձեզ։ Ահա, YouTube-ից մի հարց ունեմ, ինչ անեմ, եթե աղոթելուց հորանջում եմ։ Այս հարցը մի քանի անգամ արդեն տվել են, եթե աղոթելուց հորանջում ես, եթե աշխատանքից ես եկել կամ իրիկուն ա հոգնած ես, դա ուրիշ, նշանակում ա ուղղակի հոգնած ես։ Բայց եթե ամեն անգամ աղոթքի կանգնելուց սկսում ես հորանջելը, կամ աղոթքիդ ուշադրություն չես դարձնում, ուղղակի ձևական մտերես աղոթքի, կամ էլ խնդիր կա ազատագրման, միգուցե եթե ինչ-որ քեզ տանջող ուժեր կան, ասես Հիսուսյանն ուր չքվեք իմ կյանքից։ Եթե մեկը շատ նեղացրել է, դու ներում ես իսրտել, բայց էլ չես շփվում տվյալ մարդու հետ, սխալ է։ Ոչ ելիս, եթե մարդիկ կան, որոնց հետ շփվելիս քո ինքնարժեքը կընկնում ա։ Շատ մարդիկ կան, որ իրանց հետ շփվելուց քո ինքնարժեքն են գնում, այսինքն ինչ ասա նշանակում, ասենք մարդը կարա քեզ հանեղացնի, դու հա իրան ներես, բարիշես, բայց ամեն անգամ իրան տենորից ինքը սկսում է քեզ ձեռարմել, սկսում է քեզ կծել։ Այտենց մարդկանց հետ աշխատեք, եթե հնարավոր, եթե ասենք հարազատ մարդ չի քեզ, որ ուզես չես պիտի շփվես, եթե ասենք մորքուրի տղայի, որքուրի տղան է, ասենք ու ամեն տեսնելուց քեզ ձեռ առնում, մի շփվի իր հետ, ես էլի ների սիրի, բայց աղոթի իր համար, բայց մի շփվի իր հետ, տեսնելուց բարևտու անցի գնա։ Հովիվ ջան, խնդրում եմ աղոտ ամուսնուս համար միաբանվում եմ վերջում իրով աղոթքին, որ ամուսնը մնա ամուսնես ապաշխարի, ամեն։ Աղորդեք ռոքից ազատագրման և բժշկության համար վախից, շնորհակալություն։ Աղորդեք ռոքից ազատագրման համար։ Մենք մի եղբոր համար էինք աղոթում, ազատագրվել ռոքից, չեք էլ պատկերացնում ինչքան ինչ դիվային մթնոլորտ ա լցվում մարդի մեջ, երբ որ հիմնական ռոքի ուղղությունները դիվային շատ բան ունեն, երբ որ ինքը մտնում ա դրանց մեջ։ Հեռու մնացեք ռոքից, կաղոթենք իհարկե վերջում։ Եղբայրս, բարի երեկո, ինչպես ես, լսում եմ մարդկային ձայներ, մտքեր ու տեսիլքներ, խնդրում եմ աղոթեք ինձ համար։ Սիրելիս, եթե լսում ես մարդկային ձայներ, նշանակում ա շրջապատում արդեն իրանք քեզ, ոնց որ ասած, արդեն լավ աշխատում են վրա, եթե դևերը սկսում են մարդկային ձայներով խոսալ, հա, դա շատ ոնց որ, որը ոչ թե սենց ասեմ շատ վատ է, այլ շատ ոնց որ արդեն զգուշանաս, ասենց ասեմ, եթե արդեն սկսել են ձայներով հետ խոսալը, կարող ա լրիվ ուրիշ բան տեղ ունենա, ուղղակի աղոթի, քանդի, յուղովոցի տարածքը, ինչ որ մարդիկ, եթե ծառայողներ կան կողքերը, տասը թողան աղոթեն քո համար, էլ կոնկրետ ազատագրման հարց ա դարձել։ Как вы считаете, что будет дальше? Будет хуже или лучше? Մեր համար սիրելի Նադեժդա, մեր համար միշտ լավ ա լինելու, որտեղ մեր համար չի կարա վատ լինի։ Ինչքան էլ վատ լինի, մենք այս երկրի, այս երկրի քաղաքացի չենք։
գնալով աշխարհը վատանալու է միանշանակ։ Այսինքն մենք հիմա պետք է հասկանանք, որ վերջը մոտենում է եւ գնալով տարբեր նոր բաներ ես լսելու։ Մակարոնա վիրուսը գնաց, չգիտեմ, գրեչկայա վիրուսն է գալու, գրեչկայա վիրուսը գնաց, բրինձա վիրուսն է գալու, կամ եսիմ ինչն է գալու, կամ ես ինչ պատերազմն է գալու, այն ինչն է գալու։ Մենք պետք է հասկանանք մի բան, որ Աստված արդեն կշռել է այս երկրագունդը ու թեթևա գտել։ Ու այս երկրագնդի վրա արդեն վերջ է եկել այս երկրագնդի։ Այդ կնի մի տարուց, թե 10 տարուց, թե 20 տարուց, ես չեմ կարող ասեմ, բայց այն, որ արդեն մենք, արդեն Աստված այս երկրագնդին բերել է իր վաղճանին, դրա համար դու չես կարող սպասես, որ լավ բաներ հապիտի լինի, գնալով լավանա։ Աստվածաշունչը խոսք չի տվել, որ գնալով լավանալու է, Հիսուսը անձամբ հսկելու է, որ գնալով վատանա սիրելներից։ Հիսուսը անձամբ է հսկելու։ Անձամբ հսկելու է Հիսուսը, որ գնալով վատանա։ Դու կասես, ես ինչ ես ասում։ Կարդա Աստվածաշունչը, բացի հայտնության գիրքը, տես, որ 7-ը կնիքները Հիսուսն է բացում անձամբ։ Ամեն մեկը հերթով բացում է, պատուհանը սկսվում է, հերթով բացում է, մահը սկսվում է, հերթով բացում է, երկրաշարժը, ամեն ինչը Հիսուսը հսկում է, որ լինի, հասկանում եք։ Վերջի օրերն է, դրա համար լավի որ սպասենք, մենք լավի սպասում ենք երկնքից ծիրներից, որտեղ մեզ ինչ է լինի, այս երկրում մեզ Աստծուն սպասողներին ամեն ինչ դեպի լավն է լինելու։ Խնդրում եմ աղոթեք որդիներիս համար Ռոբերտի և Ալենի բժշկության, աղոթենք։ Խնդրում եմ իմ ամուսնուս Արտուրի համար։ Մայց ես աշպարժենի մայվոս սինը Վանուշը, դուք օրհնված եք, ձեր շատ եմ հարգում ու սիրում, Հիսուսի սիրով Տերը օրհնի ձեզ։ Հովիվ ջան, կարող եմ ձեզ անձնական նամակով մի հարցի համար գրել։ Ճիշտ է, շատ եմ գրում, չեմ հասցնում պատասխանեմ, բայց եթե կարևոր հարց է գրեք։ Թե չէ մարդիկ կան, մի հարց գրում են, հետո հետևից 10 հարց են գրում ու գիտեք, նորմալ է, որ բարդ հարցեր գրեմ, բայց որ սկսում եք արդեն գրել, իսկ նորմալ է, որ երեկոյան աղոթեմ, առավոտյան չաղոթեմ, նորմալ է, որ սենց այն հասարակ հարցերը, որ դու ինքդ կարաս որոշես, աշխատեք չդրել։ Տերը օրհնի ձեզ, Հովիվ ջան։ Հովիվ ջան, իսկ որ ուզում եմ բոլորին պատվաստեն այդ վիրուսի դեմ, ինչպես պետք է վարվենք։ Եթե մի վարկյան սա միատ կարգավորեմ, որ ես կործրեցի ձեզ։ Տեսեք, եթե ուզում եմ պատվաստեն, հա, խնդիրը ինչում է, երբ որ քեզ պատվաստեն, նենց չի ներում, որ հենց մենակ քեզ դան գաղտնի պատվաստեն։ Երբ որ սկսեն մասնակցել ամբողջ աշխարհը պատվաստել, այդ ժամանակ հասկանալով ինչ են անում իրանք, եկեղեցիները իրանք դիրքորոշումը կասեն։ Քանի որ մենք հիմա չգիտենք տենց բան, հա, մենք չենք կարա որ շի բան ասենք, բայց եթե գա պահ, որ օրինակի համար բոլոր աշխարհը դնեն պատմասման առաջ, այդ ժամանակ հավատացեք եկեղեցիները կմիաբանվեն, շատ հովիվներ, ծառերներ կմիաբանվեն հասկանալու այս պատվաստման մեջ, ինչ որ divine միջամտություն լինելու է, ինչ որ control լինելու է, թե ուղղակի պատվաստումա, որ բրցնենք այս վիրուսից։ Այդ ժամանակ ընդհանուր հայտարարություն կլինի, հա, հովական, ինչ որ մեծ հայտարարություն կլինի, բոլորը կիմանանք։ Հենց որ մի մտածեք, բոլոր հովիվները կավ ահազանգին, եթե խնդիր առաջանա։ Ահա, Հովիվ ջան, խնդրում եմ աղոթեք եղբորս առողջության համար։ Կաղոթենք, եղխփելով սպորտաձև կարելի է պարապել։ Սիրելիներս, ես ձեզ խորհուրդ չեմ տա խփելով սպորտաձև, կարատե, բոքս եւ այլը, խորհուրդ չեմ տա պարապեք։ Դուք մարդուն հարվածում եք, հասկանում եք, չի կարելի։ Երբ որ մարդու գլխին չեմ մի հատ ծառը, ասենք ճուղը անգնում, երկու ամիս ցավում է։ Բայց օրինակ որ բոքս եք պարապում, տարիներով խփում են ձեր գլխին, հա, դու էլ ուրիշի գլխին ես խփում։ Դրա համար մի քիչ ես խդեմ եմ տես բաների։ Մենք ցավոք ծրտի, մենք մի շատ ցավալի դեպք ունեցանք մի քանի ամիս առաջ, մեր ծանոթներից մեկի տղան ուղղակի 6 ամիս էր բոքս էր պարապում, ուղղակի մտել էր սպարինգի հետ ռինգի վրա, ոչ է մրցույթ, մի քանի հարվածից հետո իր գլխին հարվածներին տվել, իրան տարան հիվանդանոց, 2 ամիս կոմայի մեջ էր, չկարողացան փրկել ու մահացավ, որտեղ ինչ որ խառնվել էր ամեն ինչի ներսում։ Դրա համար խորհուրդ կտամ, հեռու մնացեք բոքս, կարատե, չգիտեմ, այդպիսի ցավացնող հարվածող սպորտներից հեռու մնացեք, սիրելիներս։ Երբ որ մենք աղոթում ենք մեր մեղքերի համար, գիտակցաբար ու Աստված լվանում է մեր մեղքերը, հնարավոր է, որ այդ մեղքերը մեզ էլի փորձություններ բերեն։ Իհարկե, եթե դու աղոթում ես քո, ասենք ասեմ քեզ, դու ասենք մեղք ես գործել, 100,000 դոլար գողացել ես ինչ-որ մեկից, պատկերացնենք սենց մի բան, դու մեղք ես գործել, 100,000 գողացել ես,
Ինչ է տեղի ունենում, հետո եկել ես Աստծուն ապաշխարել ես, Աստված քեզ ներել է քո արածը, բայց դու ցանել ես, չէ՞, դու գողություն ես ցանել, այդ մարդը քեզ մի օր որ հանդիպեց այս 100,000-ը դու ոչ ես ասելու Աստված ինձ ներել է, դրա համար այդ փորձությունը կարա հատա քո վրա, նշանակություն չունի, դու ներվել ես Աստծո կողմից, բայց դու պարտքդ պիտի վճարես, հիմա նույնն է, եթե դու ասենք մի վատ մեղք ես սիրում ես, ապաշխարել ես, Հիսուսը ներել է, մաքրել է, բայց այդ մեղքը հոգիտի, որ դու իրան հել է հիշում ես, դրա համար հա փորձ անում, գա, տենա, կարող ավելի ուզես, այդ էլ դիվային շատ կարա լինի, ազատագրվես, փրցնես, էլի, որ ընդհանրապես էլ չուզես, դրա համար շատ նարկամաններ ապաշխարում են մի քանի տարի էլ գալիս են Աստծո մեջ ներելում, երբ որ այդ նարկոտիկի դևը հանած չես ելնում մեջից, 5 տարի հետո մեկ դեմ ես էլի հետ կանգնես, որովհետև այդ հարձակումները գալիս են չդիմացավ. Շնորհակալ եմ ձեզ, ընկերոջս կնոջ համար կաղոթենք. Բարև Հովիվ ջան, մեր հողամասի մեջ պատ կա, կիսակառույց, ու ասում են դա սուրբ է եղել, վախենում են քանդել, ինչ կասես? Սիրելիներս, եթե կիսակառույց պատ կա, ձեզ ինչի, եթե խանգարում է, քանդեք, ինչ ուզում եք, սարքեք. Ինչ ես իմանում, նախ ինչ ա եղել? Մենք մի հատ դեպք ունենք, ես ինքս մի քիչ կապված եմ արխիոլոգիայի հնագիտության հետ. Մի հատ մատ բանը, հին տենց այդ տենց կիսակառույց բան կար Թալինի գյուղերից մեկում. Ժողովուրդը 80 տարի մտածում էին դա հին սուրբ է, դրեցին, սարքեցին, ռեստավրացիա արեցին, 80 տարի մեջ մոմ էին վառում. Վերջում մի մեծ մեկը երկ գյուղից մեծահարուստ որոշել էր ֆինանսավորի, որ դա վերականգնեն շատ լավ, այս վերջերս, մի 10 տարի առաջ. Եկան, որ վերականգնեն, սկսեցին այդ պոլը ծակվեց ընկան մեջը, երբ որ պոլը ծակվեց ընկան մեջը վերականգնողները, գիտեք ինչ պարզվեց, որ մոնղոլ թաթարների ժամանակվա մի հատ զորավարի գերեզման է մոնղոլ, մեջ իրա դասպեխները գտան, իրա շատ արժեքավոր իրեր գտան, բայց հասկանում եք, չի կարելի տենց ասենք, ինչ անենք, որ պատ կա հայատում Բաքում, եթե խանգարում է, քանդեք, սարքեք, ինչ ուզում եք, մի լսեք ողքից, հա, սիրելի գուրդ, դուք երազներ մեկնաբանում եք, գիտեք ոնց, մի անգամ ես երազների մասին քարոշ տվեցի, ասեցի, որ որոշ երազներ հասկանում եմ, հաջորդ օրը աշխարհի ամբողջ ծայրերից ինձ զանգում երազ էին պատմում. Լինում է դեպքեր, որ երազները ուղղակի պատմում են, ես կարողանում եմ միանգամից ստանալ ինչա, բայց ամեն երազ չի, որ մեկնաբանում եմ. Հովիվ ջան, իսկ եթե հայրս անգամ ինձ հոգեպես ցավացնում է ու մանիպուլյացիա անում, ու ես հետը կապս խզել եմ, դրա համար դա մեղք կհամարվի, գիտեք, եթե ցավացնում է ամեն ձևով, դու կարա կապը ոչ թե խզեք, դու կարող ա իրան ասենք, որ զանգում եք, ինքը վիրավորում ա, չզանգեք, բայց փորձեք, գիտեք ինչ, ձեր երեխայական պարտքը անեք, եթե հնարավոր է իրան օգնել, չեկուզ ուրիշի միջոցով օգնեք, այսինքն շատ կարևոր է, որ դուք ներսում հասկանաք, որ դուք ունեք ծնող ու պետք է հարգել սիրել իրան, հա, եթե զգում եք, որ ամեն անգամ զանգելուց վիրավորում ա ձեզ, կարող եք չզանգել, հա, կամ կարող եք խնդրել, որ էլ չվիրավորի, ձեր ծնողն ա, լավ կնի լեզու գտնեք իրա հետ, Աստված օրհնի ձեզ. Մի հատ հարցի YouTube-ից պատասխանեմ, ուզում եմ այցելել ձեր եկեղեցի, կարող եմ? Մեր եկեղեցու դռները բաց են, սիրելիներս, մեր եկեղեցու դռները բաց են, ինչ առումով, մենք սենց ասեմ ձեզ, եթե ուրիշ եկեղեցում ես, ընդեղ ես ծառայում կամ ընդեղի անդամ ես, լավ կլի մնա ձեր եկեղեցում, բայց եթե ուղղակի եկեղեցի չունես, ուզում ես այցելես մեր եկեղեցի, սիրով կսպասենք քեզ արի, մեր եկեղեցու դռները բաց են, մենք հաշվառում չենք անում ոչ եկողներին, ոչ գնացողներին, իմ օգնականները անգամ եկեղեցու անդամ չեն, ես ասել եմ, բոլորդ ազատ եք, ով ուզում ա կարա մնա, ով երբ ուզում ա կարա գնա, մենակ գնալուց ասում ինձ հիշացրեք, մոտեցեք, օրհնեմ, նոր գնացեք, մնացած էական չի, ես եկեղեցի չեմ պահում, հա, իմ համար կարևոր է, որ մարդը Աստծո եկեղեցու անդամ լինի, ու հենց այն եկեղեցին գնա, որտեղ որ իրան լավ ազգում, հա, կարևոր չի դա, որ եկեղեցին կլինի, որտեղ որ քեզ լավ ես զգում, ընդեղ էլ կարաս այցելես իրենից. Ծա, ահա, Տերը օրհնի ձեզ. Գյուլումյանի համար, հաղորդեք Արմեն Գյուլումյանի համար, ոչինչ չեն գործում. Ես այսօր մի լավ վկայություն ստացա, ուզում եմ ձեզ կարդամ. Մեր անցած եթերներից, այդ որ աղոթել էինք ազատագրման համար, վկայություններ շատ կա, թե Սուրբ Հոգով հարյուրավոր մարդիկ են գրել, որ Սուրբ Հոգով մկրտվել են, հա, այս եթերների ժամանակ. Բայց մի վկայություն եմ ուզում կարդամ, որ ազատագրման օրն ա եղել. Բարև ձեզ, շատ հարգելի Հովիվ, ես ուզում եմ վկայել, որ բուժվել եմ ձեր ազատագրման աղոթքից հետո. Մոտ 8 ամիս ես ունեի կախվածություն դեղից.
Առանց դեղի շնչահեղձ էի լինում, օրը մոտ 4 անգամ պիտի փչեի, որ կարողանայի շնչել։ Ու չգիտեմ դա ինչից է ու ոնց է սկսվել։ Հիմնականում եթե չգիտես ինչից է ու ոնց է սկսվել, ու ինչ որ քրոնիկի է տանում, դա հիմնականում դիվանին է լինում, սիրելիս, հա։ Ու տեսեք, բժիշկը դեղը փոխեց, բայց էլի նույնն էր, կամ դեղը չեր օգնում։ Ձեր աղոթքից հետո հա սպասում էի, որ շունչս կտրվի ու կփչեմ այդ դեղը։ Բայց փառք Հիսուսին, անցել է մեկ շաբաթ ու չկա տենց բան։ Սպասեցի հաստատ համոզվեմ ու գրեմ ձեզ, ու հրաշքը կատարվեց, սա իմ համար հրաշք էր։ Անչափ շնորհակալ եմ ձեզ, ձեզ Աստծո զավակ, Աստված ձեր և ընտանիքը շատ օրհնի, սա Աստծո հրաշք էր, ձեր միջոցով շնորհակալություն և այլն։ Աստված օրհնի, տեսեք մարդը ազատագրվել է դևից, բայց իրականում հիվանդությունից ազատագրվել, որտեղ դևը հիվանդության միջոցով բռնել է մարմինը։ Աստծո շնչայեր ձեր լինում, որը մի քանի անգամ փչում էր։ Ազատագրման ծառայությունից հետո 3 շաբաթ սպասել է, որ հեսա պիտի դեղ կճի, բայց դեղը չկա, որովհետև դեղն է գնացել։ Դեղը գնացել է, խնդիրը լուծվել է։ Դրա համար շատ հաճախ հիվանդության հետևում դեղ կանգնացել են։ Մի հարց էլ հներից տամ։ Բարև ձեզ, Հովիվ Գոր, ես մի հարց ունեմ։ Եթե ապաշխարել ես, կարաս օրինակ արսանիքի ժամանակ պարես։ Չեմ ասում ինչ որ պարեր, ասենք մեր հայկական ավանդական պարերը։ Իհարկե կարա սիրելիս, հայկական պարերը ո սատանայինը չեն սիրելիս։ Իհարկե ազատ եղեք, վատը գիտես որնա, որ տեսնում ես ապաշխարած քրիստոնյաները դիսկատեկանում մարմին են ցույց տալի։ Հայկական պարերի մեջ մարմին ցույց չեն տալիս, հասկանում եք, գայթակղություն չկա։ Երբեք չես տեսնի, որ քոչարից ինչ-որ մեկը գայթակղվի, հասկանում եք, ինչն է խնդիրը։ Կամ ասենք, մի հատ, չգիտեմ, հայկական տարբեր պարեր կան, հա, այդ են ադաթավոր սասնուցիների պարերը, բանը, երբեք չես տեսնի, որ այդ պարից ինչ-որ մեկը գայթակղություն առաջանա մոտը։ Դրա համար, եթե մենք դեմ ենք, երբ որ մարդը գնում է դիսկատեկայում ու մարմինն է շորորացնում, դեմ ենք, որ անիմաստ ինչ-որ երաժշտությունների տակ մարդը պարում է, առանց իմանալու այդ երաժիշտ երգի ինչ է երգում։ Բայց մեր ավանդական հին հայկական Դոմնիկ Դոննեի Վլեի Դոնի տակ ինչքան ուզում ես պարի սիրելիս, հա, նայ մենակ սխալ երգերի տակ չպարես, ու պարի նորմալ, մարմինը մի ցույց տուր, ուրախացի, ուրախացի ուղղակի, հա, ցնցա, դրա մեջ վատ բան չկա, բա հարսանեք, հա, ու չես լացելու։ Հովիվ Գոր ջան, Հիսուս Քրիստոսի օրհնությունները արատապես թող լինի ձեր կյանքում ու ընտան, Տեր օրհնի ձեզ։ Հովիվ ջան, խնդրում եմ, աղոթեք իմ աղջկա համար, Նազելինայի, Նազելինա չէի լսել, Նազելին լսել էի, Նազելինա չէի լսել, կաղոթենք, պրոբլեմ, ես վկայություն եմ ուզում։ Հովիվ ջան, ամեն օր ամեն վարկյան մտքովս Աստծո հետ եմ, բայց ոչ մի դև չի ստացվում զգալ Աստծո ներկայությունը։ Սյուզի ջան, տեսեք, զգալ Աստծո ներկայությունը դա պարտադիր չի, որ սենց ամեն րոպե ամեն վարկյան զգաք, որ Տերը ձեր հետ է, ինքը ձեր հետ է։ Ես ինքս ամեն րոպե ամեն վարկյան Աստծո ներկայությունը չեմ զգում, բայց դա ինձ չի, սենց ասեմ, դա ինձ չի վախացնում ու մտահոգում, որ կարող է Աստված իմ հետ չի։ Ես գիտեմ, որ Աստված իմ հետ է, ու ինքը երբ որ իր ներկայությունը գտնում, այդ լավա, որ միշտ չեք զգում։ Եթե դուք հազգակ Աստծո ներկայությունը, գիտեք, տրագեդիա կլինի, էլ դուք վերապրում չեք ունենա։ Պատկերացրեք, միշտ է դրա մեջ կնեք ինչ-որ տեղ, դուք էլ վերապրումի պահ չեք ունենա, աղոթեք, նոր վերապրում չի լինի, խոսք լսեք, նոր վերապրում չի լինի, երկնքում ես լինելու տիրոշ ներկայության մեջ։ Իսկ հիմա եթե ինչ-որ ձևով էլ չես զգում տիրոշ ներկայությունը, դա չի նշանակում, որ Աստված քո հետ չի, հա, դու քո հավատարիմ, քո բաժինն արա, Տերը մի օր նենց կլծվի, նենց կգրկի, չես ուզենա ընդհանրապես հենակիցը դուս գաս։ Գոր եղբայր, խնդրում եմ, Պատագրայի համար աղոթեք, կաղոթենք, Հովիվ ջան, խնդրում եմ, աղոթեք, կոկորդիս խնդրի, կաղոթենք, բժշկություն լինի, եղբայր, Գոր ջան, ածպուն տորը, բժշկություն, ճիշտ է, չեմ հասկանում, էդ ինչ բժշկություն է, որ ասեմ ճիշտ է, թե սխալ։ Եթե մարդ գիտակցաբար սուտախոսում ու ամենուր ներողություն ախնդում, ներվում է, սիրելիներս, ցավոք սրտի քրիստոնյաների 90-ից ավել տոկոսը սուտ խոսում են, ցավոք սրտի, այդ 90-ից ավել, որ ասեմ, չեմ չափազանցացնում, պրոստը քիչ եմ ասում, որ շատ բարձր չասեմ, քրիստոնյաների մեծ ամասնությունը գերիշխող ձեռի հետ, երբ իրանց պետք է, մեկ ասուտ խոսում են, ուշքի եկեք, ուշքի եկեք, Աստված զզվում է սրտից, սիրելիներս, թող սուտը ձեր համար զզվելի լինի, ինչքան էլ ուզում ա ձեզ թվա, թե քաղցր սուտա, ուշքի եկեք, խնդրում եմ, սիրելիներս։ Բարև ձեզ, հարգելի Հովիվ, լսեցի ձեր աղոթքը և մարմունս ներքին դող սկսվեց, ձեռքերս լարվեցին և մի որոշ ժամանակ
անց սկսեց այդ լարվածությունը թուլանալ, հետո ամբողջությամբ խաղաղվեցի։ Այդ դևերից ազատագրման աղոթը երկրորդ անգամ եմ լսում, որ դուք ուղեիք ուղարկել։ Կարելի է այնքան լսեմ, մինչև լսելուց այլևս այդպես ձեռքերս մարմինս չլարվեն, այդ ներքին դողն ու լարվածությունը անցնի։ Իհարկե կարելի է, ուզում եք 1000 անգամ դրեք լսեք, 1000 անգամ ազատագրման աղոթքը արեք։ Սրբոկո մկրտության խոսքը, հարց ու պատասխանը դրեք 1000 անգամ լսեք ու իմ հետ աղոթեք սիրելիս։ Ոչ մի վատման չկա դրա մեջ, ընդհակառակը։ Աղոթում եք ամեն անգամ, երբ որ աղոթում եք, հրճակում ալինում, այդ հրճակումը ուժ ունի միշտ։ Հա, միշտ ուժ ունի։ Ես շատ Սրբոկո բլիկը ինձ վկայություն են ուղարկի մարդիկ, ովքեր այդ օրը չեն լսել։ Հետո դրել են, լսել են, մկրտվել են։ Նույնը ազատագրվող մարդիկ, որ անգամ մարդ ա եղել, առաջի անգամ լսել ա մի քիչ հորանջումներ ա եղել, երկրորդ անգամ լսել ա լրիվ ազատագրվել ա։ Դրա համար չափ ու սահման չկա։ Երբ փոքր էի, չարը երիտասարդ աղջկա ձևով ամեն գիշեր դրան հետևից ծակում էր, ծնողներիս պատում էի, չէին հավատում։ Հա, գիտեք ոնց, եթե ինչ-որ մեկը ինչ-որ մի բան արած ա եղել հաստատ, կամ ձեր վրա, կամ այդ սենյակի կամ ինչ-որ պապական բանը, պատահական չի, որ փոքր ժամանակ սկսում է հետ արդեն հայտնվել չարը ձեր կյանքում, դա ուրեմն ինչ-որ խնդիր է եղել։ Հովիվ ջան, ես մեծ խնդիր ունեմ առողջական, կաղոթենք Աստիկ ջան, ձեր երկեղեցում ես ինձ լիարժեք եմ զգում, Տերը օրհնի ձեզ, ես ազատագրվել եմ, Աստված օրհնի ձեզ, Լիաննա ջան, հա Լիաննա, ամեն փառք Տիրոջը, փառք մեր Աստծուն, փառք մեր Աստծուն, Պաստոր Գորջան, ոնց ամուսնուս բացատրեմ, որ եկեղեցում մոմ վառելու Աստված նպատակ չի կատարում, մոմ վառելով, դե չգիտեմ ոնց բացատրեք, դուք կարող եք բացատրել, իրան բացատրեք, որ եկեղեցում մոմ վառելը, դա ոնց որ զոհաբերություն օգնություն է եկեղեցում, հա, դա նպատակը առաջնային, ինձ թվում է դա է, և երբ որ մոմ եք վառում, դուք ոնց որ զոհաբերության արկում գումար կցեք, հա, օգնության, իսկ աղոթքը Աստծուն է կանում և ոչ թե մոմը, նենց որ բացատրեք, թե հասկանա, որ Աստվածը պատասխանողը, ոչ թե մոմը, որ հալածրել ինչ-որ ցեխում, անգամ կարող է ինչ-որ մեկը, ես իմ չգիտեմ, մեղքերի մեջ մեկը։ Ահա, Հովիվ ջան, խնդրում եմ աղոթեք ինձ համար, ներվերի ու սրտախառնոցի համար, Մարգարիտանել, աղոթենք անպայման, ես խնդրում եմ տղայի համար աղոթեք, աղոթենք, Հովիվ ջան, խնդրում եմ, ես ես որ աղոթը գրած էլ չեմ կարտում, բայց իշք որ դու գրել եք արդեն մեր աղոթքի մեջ վերաբերվելու եք, աղոթենք, բարի երեկո Ստամբուլից, բարի երեկո, հրաշալի Հովիվ եք, ձեր մեկնաբանությունը ինձ ստիպում լսել, Աստված օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ, բարև ձեզ, խնդրում եմ աղոթեք իմ տղայի համար, աղոթենք, իհարկե, խնդրում եմ Հովիվ ջան, շատ եմ խնդրում, թող մի քիչ նարեկի համար աղոթենք, աղոթենք, սիրելի Հովիվ ջան, ասացեք, խնդրեմ, ինչպես կարելի ազատվել տանը գտնվող սրբապատկերներով նկարներից, որպեսզի մեղք չհամարվի, եթե դուք իշխանություն ունեք այդ նկարների վրա, չգիտեմ, եթե տանը ուրիշ մարդիկ էլ կամ, որ կարող է խնդիր առաջանա ազատվելու այդ նկարների, տարեք այդ նկարները իրարից ինչ-որ եկեղեցու տվեք, ասեք, մենք նկարներ չենք պաշտում, մեր տանը նկարներ կա, եթե ձեզ պետք է կարաք վերցնեք ձեզ, եթե չէ կարող եք ուղղակի, չեմ ուզում ասեմ ինչ անեք, բայց մենք սրբապատկերների չենք հավատում, մենք կենդանի Աստծուն ենք հավատում, Գոր եղբայր, խնդրում եմ իմ պատագայ, ասացին կաղոթենք իհարկե, հա, կաղոթենք Հակոբ ջան, Դերենիկ ջան, ավելի շուտ, Տիրոջ օրհնությունը ձեր և ձեր ընտանիքին, Հովիվ ջան, Հովիվ ջան, ես ձեզ անձնականով գրել եմ մազաթափության համար, ուզում եմ վկայեմ, ես էլ եմ համոզված, որ ազատագրվել եմ այդ օրը, փառք Տիրոջը ձեր համար, այսինքն մազաթափությունը կանգնել է ազատագրվել եք, Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ, մենք շատ վկայություն ունենք, Աստված հավատարիմ ա սիրելիս, Աստված հավատարիմ ա, ինքը մեզանից շատ ա ուզում, որ մենք բժշկված, առողջ ու ազատ լինենք, ողնաշարի համար եմ խնդրում աղոթեք, աղոթենք անպայման, մեր տանկագին Հովիվ ջան, շատ եմ խնդրում վերջում աղոթեք Փեսայի սարկավորից ազատվելու համար, Հովիվ ջան, խնդրում եմ աղոթեք ամուսնուս, աղոթենք սիրելիս, արդյոք աշխարհիկ մարդու և հոգևորի միությունը կարա Աստծո կամքը լինել, սիրելիներս, հիմա լսեք, ինձ գիտեք ովքեր են ավերնաշատանամակ գրում, երևի 90%-ը գիտես ովքեր են գրում, քուրիկները, ովքեր ֆիզիոթերապիա մեկա իրանց համոզել են, որ աշխարհիկի հետ կյանքում իրանց կարա լավ լինի, ու այդ բոլոր քուրիկները ինձ լացելով նամակներ են գրում, մեկին ծեծում են, մեկը դաժանա, մյուսի ամուսինը սիրած նրա պահում,
իրանք լացում են, աղոթում են, բայց արդեն ուշ է, հիմա դրանց տարապում են։ Երբ որ այն ժամանակ իրանց ասում ես, հոգևոր մարդ, ճարեք նոր ամուսնացեք, կամ թեկուզ մեկին հետ ամուսնացեք, ովքեր որ համաձայնվում է հոգևոր կյանքի մեջ մտնի, Աստծո խոսքը ախր մի քանի ձևով զգուշացնում է, որ իրանք չի կներեք, իրանք չի կպնում։ Մենք զորով ուզում ենք կպցնենք, ասում ենք չէ կփոխվի, այն մարդ թո փոխվի, հետո ամուսնացի, թո փոխվի, հետո ամուսնացի։ Որ հասկանում եք, ես հասկանում եմ, որ Հայաստանում քուրիկները շատ ավելի շատ են մնացել, քան եղբայրները, դրա համար հենց մի առաջարկն ունեմ, արդեն վաղ կա, մնամ տունը հանկարծ, ավելի լավ է տունը մենակ մնաս, սիրելիս, Աստծու թետրն ես գոնե մենակ, քան թե հետո երեք երեխայով տունը մենակ մնաս, ամեն երկուն էլ ծեր ու ջարդ ուտես։ Հասկանում եք խնդիրը որտեղ է։ Մեկ այդ ամուսինը, որ քեզ ամուսնանում է հետ, դե գալիս է ինքը ամիսը մեկ, կարելի է կներես, բայց որպես ամուսին էլ քո համար չի ծառայելու։ Հարկած գալիս է տուն, ինքը իր համար գնում է մանա գալիս, դու էլ հոգևոր սուրբ հոգեանքով ապրող մարդ ես, ոչ ամուսնական ամուսնություն ես իրենց ստանալու, որ ասես գոնե ամուսին ունեմ կողքս, ոչ ընտանիքի հայր ես ունենում, հիմնականում ծեր ու ջարդ ես ունենում, ու ինչ, ու երեխաներ, որ պետք է տանջվես մենակովդ պահես, խնդիրը որ լինում է, ինքը հարկածը դու ես խնդիրները լուծում։ Կներեք, որ մի քիչ ցենց եմ ասում, ուղղակի փորձից եմ ասում։ Ինձ գրող մարդկանց, ել չեմ ասում իմ ծանոթները, ինձ գրող մարդկանց մեծամասնությունը այդ թեման է գրում, որ ամուսինս սենց, ես սենց, ինչ անեմ։ Արդեն քոնտրիցիոն արել ես, ես ինչ անեմ։ Մեր գործը մենակ արդեն աղոթելն է, որ այդ մարդը ապաշխարի։ Մահացածին երազում տեսնելը ինչ է նշանակում։ Նա այդ մահացին դու չես կարա երազում տեսնես հենց իրան, որովհետև երբ որ ինքը գնում է, ինքը գնում է, դու ինքը չի գալի քո երազի մեջ, դու կարաս իր տեսքով տեսնես երևակայական, եթե շատ ես մտածում իր մասին, բայց դա ինքը չի, կարա իր տեղը լինի հրեշտակ, հրեշտակները միշտ հիմնականում գալիս են ծանոթ մարդու տեսքով, որ չվախենաս, կարա հրեշտակ լինի ուղերձ ուղարկի քեզ, կարա չարից ինչ-որ բան լինի, դրա համար տարբեր բաներ կարա նշանակի, ինչի մեկ անգամ հրճակված վատը անմիջապես գործում է, բայց շատ խնդրանքները ոչ։ Հետաքրքիր հարց է տվել, ասում է, ինչի մի անգամ, երբ որ մի վատ բան ես ասում, մի անգամից լինում է, բայց հենց մի հատ չար բան ես, ասենք, վատ բան ես ասում, մի անգամից լինում է, հենց լավ բան ես ասում, չի լինում։ Ասենք թե, օրինակի համար, ինչի ես ասում եմ Տեր Աստված մեքենա տուր, այդ մեքենան չի գալիս, բայց հենց ասում եմ, հիվանդանայի դասի չգնա, հիվանդանում է, ինչի։ Հետաքրքիր հարց է տալի մարդը, ու ասեմ ինչի, սիրելիս, երբ որ դու ասում ես Տեր Աստված մեքենա տուր, գիտես, հրեշտակը կողքդ կանգնած է, հրեշտակը նայում է, ասում է, լսի Գոր, ենթադրեմ, կամ Սիմոն, կամ Բարքես, կամ Արմինե, ասում է, լսի Արմինե, հիմա քեզ մեքենա պետք չի, որովհետև դու վարորդական իրավունք չունես, ու համել խմիչք ես օգտագործում, երբ որ խմիչքը կթողես, վարորդական իրավունքը ձեռք կբերես, Աստված է քեզ մեքենա կտա, որ նորմալ վարես այդ մեքենան։ Բայց երբ որ դու ասում ես, օրինակի համար, վատ բան ես ասում, ասում ես, հիվանդանամ վաղը դասի չգնամ, դեպը միանգամից բերում է քո պատվերը, իրան ինքը չունի քեզ պայմաններ տալու, ինքը ուրախանում է դրանից, ասում է, գնամ ես հիվանդությունը կբերեմ, տարբերություն է սա, դրա համար սխալ բաներ մի հրճակեք ձեր կյանքում։ Հովիվ ջան, ոնց լսեմ Աստծո ձայնը, սկսի ծառայել Աստծուն, սկսի վկայել Հիսուսի մասին, Աստված երբ պետք կլինի քո հետ կխոսա։ Գոր ջան, վերջում կաղոթեք, փեսայիս կաղոթենք ալկոհոլի համար, օրհնված լինեք։ Հովիվ ջան, սիրում եմ ձեզ, շատերը օրհնի ձեզ։ Հովիվ ջան, խնդրում եմ աղոթեք ամուսնուս խմիչքից կախվածություն։ Տեսեք, սա նույնն է, ամուսնուս խմիչքից կախվածություն, արդեն երևի 15-20 հոգի նույն բանը գրեց։ Հովիվ ջան, խնդրում եմ աղոթեք ծնողների առողջության համար, Տերը բժշկի։ Գոհանում եմ քեզանով Տեր, ամուսնուս ապաշխարանք է, ոչ մի կերպ չի լինում, ես աղոթում եմ, աներն հետ կռիվա տալիս ու չի լինում, գործերը դեպի լավ, ինչ դերերով ճիշտ աղոթեմ, որ պարտվի այդ անորենը, պետք է աղոթես մի օր, մինչև չապաշխարի ոչինչ չի փոխվի։ Հովիվ ջան, խնդրում եմ, եմ աղոթիր իմ տղաների համար, կաղոթենք։ Հովիվ ջան, ալկոհոլը գիտենք, որ դա մեղք է, իսկ նարգիլա ուղղակի ծխելը, դա էլ է մեղք, նարգիլա ծխելը զզվելի բան է, ինչ գործ ունեք, հեռու մնացեք նարգիլայից, ավելի լավ տուն մնաս, քան թե դժոխ կյանքով ապրես, դժոխ կյանքով ապրես, ինչ որ մեկը գրել, ավելի լավ տուն մնաս, քան թե դժոխային կյանքով ապրես, մի գուցե անձնական փորձից էլ հավատացեք, շատ հուսախաված, հուսալեկված քույրիկներ եմ տեսել։ Հովիվ ջան, դուք շատ բարի եք, միայն դեր
Դա իմ նել հերիք է, որ խաղաղություն, հանգստություն բերի մարդու ներսում։ Շնորհակալություն Սուզի, Տերը օրհնի ձեզ, շատ մատչելի եք բացատրում ամեն ինչ, Տերը օրհնի ձեզ, որ փորձում եմ, որքանով հաստատվում, չգիտեմ։ Իսկ եթե ամուսնացել, եթե եմ ապաշխարել ու ամուսինս չապաշխարած, ինչ պիտի անեմ։ Պիտի աղոթեք, որ ինքն էլ լույսի մեջ գնա և ձեր վարքով ցույց տաք այդ լույսը սիրելիներս։ Շատ հաճախ ձեր ամուսներին ձեր վարքն է տանում ապաշխարության, հա։ Հովիվ ջան, եթե աղոթում եմ լեզուներով մի քանի բառ, հետո հայերեն մի երկու բառ ու տենց, շարունակ ուզում եմ, որ դա Աստծուն պատասխանա, դա որ պարգևն է։ Եթե աղոթում ես լեզուներով ու դրանից դու հայերեն բառերս ասում, դա թարգմանության պարգև է, եթե այդ բառերը ցգում ես, որ պատասխանա Աստծուն, ոչ թե քեզանից, հա, դա թարգմանություն է։ Դա լեզուներով խոսալ ու թարգմանել երկու պարգևի վրա է, որը որ փոխարինում է մարգարեության պարգևին։ Հովիվ ջան, խնդրեմ աղոթենք, լավ, եկեք առաջ գնանք, աղոթեք ապաշխարող սիրտա, աղոթենք, աղոթեք ընտանիքիս համար, Հովիվ ջան, եթե ամուսինս չի ապաշխարում, բայց երկու առաջ ծնկաճը աղոթ քարել, դա ինչ են, ոնց կարա չապաշխարի ու ծնկաճը աղոթ քանի։ Ում աղոթում, եթե աղոթում է տիրոջը, ուրեմն ապաշխարում է տիրոջ առաջ, ապաշխարը նշանակում է գալ տիրոջ առաջ, խորանվել, ընդունել իրան որպես վերին աստվածություն, ընդունել իր առաջ զոհը Հիսուսին ու ապաշխարել, լացել իր առաջ, այդ արդեն աղոթք է, ուղղակի մենակ պիտի բացատրեք, որ այդ լացելու մեջ ասի, որ Հիսուս ջան, դու ես իմ Տերը։ Հովիվ ջան, քնելուց առաջ վատ մտքեր են գալիս, ինչ խորհուրդ կտաք, օրհնեք ձեր քները, քունը կապեք սատանայի ծրագրերը ձեր քունի մեջ ու սկսեք աղոթք անել կարճ։ Օրհնեք, ասեք, որ լավ երազներ լինի, Աստծո երազներ լինի, որ կարող եք հանգիստ քնել։ Հովիվ ջան, հայրս բռնված է շնության ոգով, մենք միասին ենք ապրում, եղբայրս չգիտի, խնդրում եմ աղոթեք, դուք օրհնվեք նրա անունը։ Կաղոթենք սիրելիներս, իրական ապաշխարության համար, մենք հիմա մոտավորապես 5 րոպե կտրամադրենք վերջում հենց մենակ աղոթք անելու համար։ Հովիվ ջան, խնդրում աղոթեք ամուսնուս համար։ Հարգելի հովիվ, խնդրեմ աղոթեք կիսավոր սկորենից քաղցկեղ ունեմ, թող տիրոջ բժշկություն ունի, կաղոթենք։ Եղբայրս, սենյակիս հանեք ամեն տեսակի չար խաղալիքներ, մեզ մոտ դա շատ օգնել է, հա, ինչ-որ մեկին խորհուրդ եք տալի, հա, դուք արդեն իրարել եք սկսել խորհուրդներ տալ, Տերը օրհնի ձեզ։ Երկնքում կենդանիներ կան, հիմնականում պիտի որ չլինեն, բայց ձիերի մասին խոսում է հայտնության գիրքը, կգնանք կիմանանք, հա։ Հորոսկոպին կարելի է հավատալ, այսինքն բնավորության մասին իմանալ, ոչ, հորոսկոպը սատանիզմ է, կախարդություն է, իրանք խաբել են մարդկությանը, ասեցեք սատանան չի կարա քեզ ասի 6-7 միլիարդ մարդու ասի դու աջ գնա դու ձախ, բայց բաժանելը 12 մասի ասում է այսքանը տես կոմ գնացեք, այսքանը տենքոմ, այսքանը տես որ սենց, հիմարություն է դա, հորոսկոպը մի էլ բացեք սիրելիս, միշտ կարող ենք ծոմպայել, եթե հատուկ օրերին, երբ ուզում ես կարող ես ծոմպայել սիրելիս, երբ ուզում ես, դա դու քո որոշումն է, ծոմպահես, ես ընկեր ունեմ, որ տարվա մեջ 3 անգամ, 4 անգամ, կնոջ հետ 21 օրով ծոմ եմ պահում, մենակ ջուր եմ խմում, տարվա մեջ 4 անգամ, մենակ ջուր հեղուկ եմ խմում, այսինքն ոչինչ չեն ուտում, երևի մի 20 անգամ էլ 3 օրով ծոմ եմ պահում, լրիվ 4, առանց ոչ մի բանի, հասկանում եք, այլ որոշման հարց է, ինչքան ուզում ես պահի, հա, լավ, եկեք մի քիչ առաջ գնանք, Մոյսին, Պադրոստը, Կոնոջին, Սիրնը, Վերետ, Բոգա, Сепресне Бога и сейчас и не появилось. Прати, что дело с Мардеслян? Те се ви патро ет пане, патанери мот не слини мат. Па горијан хакараку мен асун. Ми порце киран с ларва тучан меш паел. Да дивайн харца кума патане кан тариком вор беру мами па вор дуан хатес дуриш зефти апрес. Лурч харца кума ам бош патанери вра болор. А? Трамвали жаманак дук пети го ужех кангнекет. 11-ից 14-15 տարեկան ժամանակ դու պիտի քո երեխու համար կանգնես, աշխատի կռիվ չանես հետը, աշխատի սիրով ունես հետը, ու պիտի կարանաս իրան հոգևորում, կարանաս այդ հարցերը լուծես դու ինքդ, հա, մինչև իր ամոթ բացվի։ Փառք Աստծուն քեզ համար, շատ եք պատահված մեզ համար, Տերը օրհնի ձեզ, իսկ ոնց ծոմպահենք, ոնց որ կցանկանաք, սիրելիս, ուզում ես կարաս ինչ-որ քո սիրած ուտելիքից հրաժարվես որոշ ժամանակով, ուզում ես կարաս 3 օրով, ամեն ինչից հրաժարվես, 3 օրից ավել չի կարելի ջուր չխմել։ Գոր եղբայր, նախա զախնդրությունը հավատացյալի հանդեպ նորմալ է, երբ մտածում ես, որ դու քիչ ես ծառայում Աստծո համար, իսկ մյուսները ավելին են անում։ Սիրելիս, դու երբեք չես կարա իմանաս ով ինչքան անում։ Դու կարող ես կան անես, բայց նենց սրտով անես այդքանը,
որ աստված միլիոններ կա առաջբերի, հա, չափային առումով։ Ուրիշը կարող է առավոտից իրիկում վազի, բայց այնքան սխալ սրտով վազի, որ ցույց տա, որ ինքը վազում է։ Ու դա իր համար ոչինչ չէ։ Դրա համար չափով, արածի չափով մի նայ, դու քո սրտով նայ, դու կարողանում ես սրտով ծառայել Տիրոջը։ Ինչքան որ կարողանում ես այդքան էլ ծառայել, հա, քո չափի մեջ ուրիշների հետ մի համեմատվի։ Իսկ եթե ես երիտասարդ ժամանակ առանց հասկանալու խոսքով հրճակում եմ արել խոսքով կյանքում մի քանի անգամ, քանդել եմ, ասես ոնց հասկանա վերասրան։ Եթե քանդել եք, հավատացեք, որ քանդած է եւ քանդված կլինի։ Երիտասարդ ժամանակ շատ սխալ որոշումներ կայացնում ենք։ Ներողություն խնդրեք ու քանդեք։ Խնդրում եմ աղոթեք, կաղոթենք։ Բարի եկու Գորջան, երազումս միշտ ազիվներ եմ տեսնում ու կրիվները մարտա ֆիլմ չեմ նայի, ինչ կլինի։ Ազիվներ ես տեսնում, արդեն բառը ազիվներ լավ չի, որ այտենց ես դիմում, բայց լավ կլինի, որ օրհնես երազներդ, լավ կլինի մի երկու անգամ էլ աղոթես ազիվները այդ ապաշխարում, էլ չես տեսնի։ Խնդրում եմ աղոթես իմ տղայի Լևոնի համար, խնդրում եմ աղոթեք Տորնիկիս համար, կաղոթենք, կաղոթենք, բոլոր աղոթները, որ գրել եք, հիմա կբերենք Տիրոջ առաջ։ Իսկ աշխարհի երկեր կարելի է լսել, այդ մասին արդեն խոսեցինք, կարելի է, գիտեք ինչ, աշխարհի եթե լացակումած երկերը լսում ես հիմիկո այս աստղերը, որ երկում են, սերս հեռացավ մնացի մենակ, ինչի՞ դա պետք է երկեր, ինչի՞ դա պետք է այս երկեր, որոնք որ քեզ բան են անում, ոնց ասեմ, կտրում են իրականությունից, ինչի՞ դա պետք է երկեր լսես, հիմնականում դրանք չստացված սիրո երկեր են, սերս գնաց մնացի պատերի տակ, հա, նենց երկեր լսի, որ արթնանաս, ուրախանաս, զվարճանաս, կյանք գա մեջը դա։ Можно помолиться, чтобы Бог дал мужа и детей, конечно, можно. Но բայց կարևորը որ դուք է շարժվեք, մենակ տենց չսպասեք, չէ, ես իմ համար չեմ ասում։ Ընտանուր եմ ասում, Գորջան, ես երկու աղջիկ ունեմ, միշտ աղոթել եմ։ Փակ Տիրոջը, դա հասկացա, ինչի մասին եք ասում։ Ինչպես ազատվել վատ մտքից, եթե աղոթները չեն օգնում։ Պապիտի պայքարեք, միտքը կռվի դաշտը, այնտեղ պայքարեք այնքան, մինչև հասնեք ձեր հաղթանակին։ Հենց միտքը գալիս է, միանգամից կդրեք, եթե խոսակցության մեջ մի մտեք։ Հովհետ են, եթե մարդը խավարում Աստծուն ոչ թե Հիսուսին համար, այլ որ դժող չգնա, կփրկվի, հավատում Աստծուն։ Եթե հավատում Աստծուն, արդեն կփրկվի։ Եթե հավատում է Տիրոջը ու վախենում է դժող լինելուց, դե կփրկվի մարդը, իհարկե։ Եթե Աստծուն հավատում է, Աստծուն Հիսուս է, իրան է հավատում ուրեմն։ Սիրիներս, եթե հիմա մի երկու հարցեր, շատ հարցերը սկսեցին շատանալը, ես նաև իմ ահագին հարցեր են գալի իրար հետևից, եթե հիմա սկսեմ պատասխանել, էլ չենք կարողանա աղոթենք։ Ես հիմա ուզում եմ, որ մենք աղոթենք բոլոր կարիքների համար, ես որտեղ գրել եք, հա, բոլոր կարիքները, որ գրել եք, այ ձեռքս դնելու եմ ուղղակի բոլոր կարիքների վրա հարճակեմ Տիրոջ զորությունը։ Բայց մինչև կաղոթենք, գիտե դու առաջին անգամ ես մեր հետ, ես խնդրելու եմ, դու աղոթքան ես, ես խնդրելու եմ բոլորը, բոլորը, որ լսում են հիմա, մենք էլ գանք Տիրոջ առաջ, մի հատ ապաշխարության աղոթքան ենք, գանք Տիրոջ առաջ ներողություն խնդրենք, նոր ասենք Տեր Աստված, մեկնի ձեռքը բժշկի, մեզ, մեր հարազատներին, հա, դրա համար ես խնդրելու եմ, եւ մանավանդ եթե դու առաջի անգամ ես, հիմա գաս Տիրոջ առաջ ու Հիսուսին ընդունես որպես Տեր ու Փրկիչ, գոաս ու ասես Տեր, կներես, մինչև հիմա ինչ արել եմ կներես, ես իմ կյանքը քեզ եմ տալու։ Եթե պատրաստ ես սիրելիս, իմ հետ կրկնի, ասա սիրելի հայր, ես գալիս եմ քո առաջ Հիսուս Քրիստոսի անունով, թանկագին Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ առած բոլոր մեղքերի համար, ես ապաշխարում եմ ու խնդրում եմ, որ ներես ինձ, մաքրես ինձ և մկրտես ինձ քո Սուրբ Հոգով։ Ես իմ կյանքը քեզ եմ տալիս, այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը, ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար և երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար, եկ թագավորի իմ կյանքում, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն, ամեն։ Փառք Տիրոջ ես, սիրելիներս, եթե դու ես աղոթք արեցիր ու դու առաջի անգամ էր, ուրեմն քո անունը գրվեց կյանքի գրքում, դու արդեն փրկության մեջ ես, դու Տիրոջ բանակի մեջ ես, պահի փրկությունդ, ապրիս Սուրբ Մաքուր անհրատ կյանքով, հավատավ Հիսուսին ու այնքան բան կփոխվի քո կյանքում, դու ինքդ էլ կզարմանաս սիրելիս։ Փառք ամենակարող Աստծուն, հիմա ես ուզում եմ աղոթենք
բոլոր կարիքների համար որ գրել եք, հայկի համար էլ կարող ենք, այո, տեսնում եմ, հա գրում եք, բոլոր գրածները մենք հիմա կբերենք տիրո առաջ, ամեն մի գրածը որ դուք գրել եք սիրելիներս, բերում ենք տիրո առաջ, ես խնդրելու եմ մի բան անես եւս, եթե կարիք ունես հենց դու, ես կխնդրեմ որ դու դնես հենց քո ցավացող տեղի վրա, եթե ազատագրման կարիք ունես, եթե ինչ որ բան ստեղդ խեղտում ա, հա, ինչ որ մեկը զգում ես նստած խեղտում ա, դիր, եթե զգում ես պահում ա ինչ որ տեղը, դիր, եթե զգում ես վզիտ վրա ինչ որ ձգող բան կա, սա հաճախ դա դեպ ա լինում պահող ծխող, որ զգում ես ինչ որ ան բնական բան կա, ձերը դիրը տեղ, հա, եթե ցավացող տեղ ունես, հիվանդություն ունես, եթե ձեռքդ կարած դնես դիր, մենք հիմա իրար աղոթում ենք, որ տերը հրաշքանի, հա, իսկ եթե ուրիշի համար ենք աղոթում, մենք դնելու ենք, մենք ձեռքներս հիմա դնելու ենք ու աղոթում ենք բոլոր նամակները, որ դու ուղարկել եք, հա, աղոթում ենք, որ տերը հրաշքանի, արի աղոթենք, երկնային արքա մենք քո առաջ ենք բերում ամեն մարդու տեր, ամեն անձնավորության, ով գրել ա կամ ով հիմա ինչ որ հիվանդություն ունի ու ձեռքը դրել ա այդ հիվանդության վրա, ամեն մեկի համար Տեր, ով հիմա լսում ա, տեսնում ա Տեր արքա, մենք աղոթում ենք եւ աղոթում ենք ամեն գվացի համար, որ ստե նշված ա այս երեք տեղերում, թե Facebook-ում, թե Instagram-ում, թե YouTube-ում, ամեն տեղ Տեր, ամեն գրվածի համար մենք աղոթք ենք անում ու խնդրում ենք երկնային զորությունը իջացնես բոլորի վրա Տեր, ում անունները նշված ա Տեր, իջացրու բոլոր մարդկանց վրա Տեր, ով մասին ստեղ ինչ որ ձևով արձանագրված ա կամ ով որ լսում կամ տեսնում ա, Հիսուս Քրիստոսի անունով Տեր, իջացրու քո զորությունը ամեն մարդկանց վրա, ում չեն հասցել անգամ գրել, բայց մտքով իրանց հիմա հիշում են Տեր լսողները, թող քո կատարյալ բժշկարար զորությունը իջնի ամեն մեկի վրա, տիրոջ բժշկությունն եմ հրճակում ես ամեն տեսակի նևրոզից, ամեն տեսակի քաղցկեղից, ամեն տեսակի նյարդային խնդիրներից, ամեն տեսակի լարվածությունից, շնչառական խնդիրներից, ես ասում եմ բժշկություն շաքարից, բժշկություն ամեն արյան խնդիրներից, սրտի խնդիրներից, Հիսուսի անունով տիրոջ կատարյալ բժշկարար զորությունն եմ հրճակում եւ քանդում եմ բոլոր տեսակի դևերի ծրագրերը ձեր բոլորի կյանքից, ես քանդում եմ ալկոհոլի դևի իշխանությունը ձեր ամուսինների կյանքերից, ձեր հարազատների կյանքերից, ձեր կյանքերից, Հիսուսի անունով ասեմ թաթերդ քաշի, Հիսուս Քրիստոսի անունով դու սարի իրանց կյանքից, Հիսուսի անունով ես կապում եմ քո իշխանությունը, ծխախոտի, նարկոմանիայի, ալկոհոլի դևեր, ամեն հիվանդության դևեր, ես կապում եմ ձեր իշխանությունը իրանց կյանքերից ու հրճակում եմ ազատություն, ամեն միտքը բռնող, ամեն ձայներ տվող դևեր, ես հրճակում եմ տիրոջ ազատագրությունը, ես հրճակում եմ տիրոջ զորությունը բոլորի համար, ես հրճակում եմ կատարյալ օրհնված, ազատագրված, բժշկված մարդիկ Հիսուսի անունով, Սուրբ Արքա, ես խնդրում եմ Տեր, որտեղ էլ որ կլնեն իրանք, աշխարհի որ ծայրում էլ լինեն, հենց հիմա Սուրբ Հոգի իջացրու քո զորությունը, թող իրանք վերապրեն քո հրաշքը հենց հիմա, ամեն մեկը Տեր, թող տեսնի ու զգա քեզ Տեր, զգա քո ներկայությունը, որ բանա փոխվում իր մեջ Տեր, գրկի իրանցից ամեն մեկին ու բժշկի Հիսուսի զորավոր անունով, ես հրճակում եմ բժշկություն, ազատություն, խաղաղություն, վերականգնված ընտանիքներ, տիրոջ զորությունով լցված ընտանիքներ, Աստծո խաղաղությամբ լցված ընտանիքներ, Քրիստոսի ապաշխարության հոգին եմ հրճակում բոլոր այս մարդկանց վրա, ում մասին գրվել աստեղ ու ապաշխարած չեն, ով կլսի ապաշխարած չի, թող բոլորի վրա իջնի տիրոջ ապաշխարության հոգին, Հիսուսի զորավոր անունով օրհնում եմ բոլորին եւ հրճակում եմ տիրոջ կատարյալ ու սուրբ կամքը ձեր կյանքերում, եւ ասեմ եղեք բժշկված, եղեք ազատ, եղեք խաղաղ, թող տիրոջ շալոմը գրկի ձեզ, տիրոջ խաղաղության մեջ լցվեք, օրհնված լինեք, զորությամբ լցված լինեք, եւ տիրոջ հրաշքները գան ձեր կյանքի մեջ, մեկը մյուսի հետևից, որ դուք հասկանաք, որ դա տիրոջ ձեռքն ա, Տերն ա բժշկում, Տերն ա ազատագրում, մաքրում, սրբում, հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն, ամեն, փառք տիրոջը սիրելիներս, Տեր օրհնի ձեզ, Աստծո օրհնությունը թող լինի ձեր հետ սիրելիներս, թող Աստծո զորությունը գա ձեր վրա ամեն իրավիճակում Տեր, Տերը գա ու իր հրաշքը անի, խնդրում եմ չհուսահատվես, չհանձնվես, ինչի մեջով էլ ուզում անցնես հիշի, Տերը քո հետ ա, եղեք օրհնված, Աստված օրհնի ձեզ, կհանդիպենք երկուշաբթի օրը։